Անգամ բարձրացում եղավ, չեք նկատել։ Սոնա Ղազարյան։ Տիկին Հովսեփյան, առաջարկում եմ միասին մտորենք։ Վարչապետի այցը Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ հայտնի զրույց է, որտեղ որ Վլադիմիր Պուտինը խնդրում է Հայաստանի Հանրապետության վարչապետին թույլ տալ պրոռուսական ուժերին մասնակցել քաղաքական գործընթացներին։ Ռուսական անձնագիր ունեցող քաղաքացիներին մասնակցել քաղաքական գործընթացներին, ինչին վարչապետը հողում անելով ասում է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ մայր օրենքները հստակ սահմանում են, թե Հայաստանում ով կարող է լինել պատգամավոր թեկնածու։ Դրան հետևում է առհասարակ տարբեր քաղաքական հայտարարություններ Կրեմլից, խոսնակների կողմից, հետո մենք նկատում ենք, որ քաղաքական սանկցիաներից անդին Հայաստանի Հանրապետության նկատմամբ կիրառվում են տնտեսական սանկցիաներ, որոնք պարոն Նարեկ Կարապետյանը այս դալիճում հաստատում է, որ մեր տնտեսվարող ամենևին խնդիր չունի, յուղատնտեսը խնդիր չունի, սրանք քաղաքական սանկցիաներ են։ Միաժամանակ Եվրոպական միությունից հնչում են հայտարարություններ, որ Հայաստանի Հանրապետության նկատմամբ վարվում է հստակ հիբրիդային պատերազմ, այնպիսին, ինչպիսին եղել են օրինակ Մոլդովայում, եւ դրա օրինակով Հայաստանում է տեղակայվում թվով երկրորդ քաղաքացիական առաքելությունը, որը միտված է հատկապես տեղեկատվական ուրեմն գրողների դեմ պայքարին։ Ընթացքում նկատում ենք, որ ուժեղ Հայաստան խմբակցության կուսակցության հայտարարությունները նման են Մարիա Զախարովայի օրինակ տարբեր հայտարարություններին։ Այստեղ հարց. ով է հիբրիդը։ Մենք իրապես կողմնակից ենք հիբրիդային պատերազմին, որովհետև Հայաստանում ներքին գործերին միջամտությունը արդար մրցակցային ընտրություններ ունենալը ժողովրդավարության հիմքերն են։ Մենք կողմ ենք նաև աջակցությանը, որը որ Եվրամիությունը իրականացրել է հիբրիդային պատերազմի դեմ այդ աջակցությանը։ Սակայն գիտեք, այստեղ ես մի փոքր բան եմ տեսնում, որ այդ աջակցությունը շատ ավելի գործուն կլինի, եթե հենց Հայաստանի իշխանությունները շահագրգիռ լինեն հիբրիդային պատերազմի համար, այնպես որ եթե դուք որպես իշխանություն շահագրգիռ լինեիք ունենալ մրցակցային արդար ընտրությունների կազմակերպմանը, սա շատ ավելի արդյունավետ կլիներ, եթե մենք արդեն իսկ ունենայինք այնպիսի ենթակառուցվածքներ, որ դրա կարիքը առհասարակ չլիներ։ Բայց երբ որ մենք post factum տեսնում ենք, որ օրինակ Երևանի կենտրոնական ընտրական հանձնաժողովում հունիսի 7-ին գիշերը 7-ից 8-ի գիշերը ժամանակը պարզապես կանգ է առնում եւ դադարեցվում են քվեների հաշվարկը, այդ ժամանակ լրջագույն հարց է առաջանում. արդյոք դուք արդյունավետ եք օգտագործել այդ աջակցությունը, արդյոք դուք ազնիվ եք եվրոպական գործընկերների հետ, արդյոք դուք ազնիվ եք այդ միջոցները օգտագործելու մեջ, եւ ինչպես մենք որպես քաղաքական ուժ այդ հարցերը մեզ մոտ առաջանում է, նույն հարցերը առաջանում է 100 հազարավոր մեր քաղաքացիների մոտ։ Մի հուշեք, պարոն Կարապետյան, պարոն Աբրամյան, դուք էլ մի հուշեք, Տիկին Ղազարյան արձագանք։ Հարգելի Տիկին Հովսեփյան, դուք խառնեցիք, դուք հիբրիդին ամենայն հավանականությամբ դեմ եք, ոչ թե կողմ, որովհետև դուք ասացիք, ես հուշեմ, էլի, պարոն Կարապետյան։ Հիմա ես դες ասեմ, հարգելի դատախազություն, Տիկին Հովսեփյանը հենց նոր հաղորդում է ներկայացրել առայն, որ իրենց կողմից եւ ընդդիմության կողմից ներկայացված բոլոր հանձնաժողովականները կեղծել են արդյունքները, որովհետև այդ արդյունքները, որոնք ընդդիմադիրները ներկայացրել են կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ըստ ամենայնի կեղծվել է նրա արդյունքում, որ ինչ որ պահի հեռարձակումը դադարեցվել է, խնդրում եմ հրավիրել բոլոր դիտորդներին, որոնք հավաքագրված են եղել ընդդիմության կողմից եւ պարզել, թե ինչու են նրանք կեղծել արդյունքները, սա մեկ։ Եվ երկրորդը, Տիկին Հովսեփյան, դուք այդպես էլ չասեցիք ով է հիբրիդը, բայց ես ձեզ մի փոքր այլ տեխնիկական հարց տամ։ Որն է Հայաստան-Եվրամիություն իրավապայմանագրային հիմքը, որի մասին դուք խոսեցիք, երբ է ճանապարհային քարտեզով ավարտվում դրա կիրարկումը եւ որը պետք է լինի հաջորդ իրավապայմանագրային հիմքը։ Վերջին հարցը։
Այո։ Նախ այո, խոսքից մեջ բնականաբար կողմ չենք պետք է ասեի, ներողություն եմ խնդրում, որտեղ հաջորդ միտքը ակնհայտորեն այն մասին էր, որ կողմ չենք։ Գալով իրավապայմանագրային բազային, իրապես ես իմ խոսքի մեջ նշեմ, շնորհակալ եմ գոնե այս բովանդակային հարցի համար, այո, ես իմ խոսքի մեջ նշել եմ, որ արկա է բավականին հարուստ իրավապայմանագրային բազա, որ դուք ժառանգություն եք ստացել, նաև հարստացրել։ Հենց անգամ, ինչպես կարելի ասել, Եվրոպական միության հետ մեր հարաբերությունների սահմանադրությունը այսօր կարող ենք ասել հենց ՍԵՊԱ-ն է, հա, որը որ կնքվել է 2017 թվականին, բանակցությունները սկսվել են 2014 թվականից, որոշակիորեն սկսել է գործել 2018 թվականից, գործի մեջ է մտել, ուժի մեջ է մտել 2021 թվականից, արդեն 0 օրոք։ Եթե շարունակում ենք մյուս ինչ աշխատանքներ կան արվելիք, օրինակ ցավալի է, որ այսօր Հայաստանի սերտիֆիկացված մեր ավիաուղիները գտնվում են Եվրոպայի սև ցուցակում, հա, EU Safety Area List-ի մեջ են գտնվում։ Այո, կարող ենք նաև արձանագրել, որ որոշակի բարեփոխումներ իրականացվել է այս ցանկից դուրս գալու համար, ակնհայտ է, բայց ցավոք ոչ բավարար գործողություններ են իրականացվել, որպեսզի այդ ցանկից Հայաստանը դուրս գա։ Եվ տեղից մի արձագանքեք Տիկին Ղազարյան, Տիկին Հովսեփյան, ձեզ էլ նորից խնդրում եմ ժամանակի մեջ տեղավորվել։ Զովինար Վարդանյան։ Շնորհակալություն։ Տիկին Հովսեփյան, դուք բազմիցս նշել եք, որ ձեր գերագույն նպատակը Հայաստանի լավագույն շահը սպասարկելն է։ Ինչպես գիտեք, Ռուսաստանը եւ Եվրոպան այս պահին իրենց հարաբերությունների լավագույն ժամանակաշրջանը չեն ապրում։ Եվ շարունակելով այս թեման, նշեմ, որ Ռուսաստանի Դաշնության դուք որպես ուժ քաղաքական ընկալվում եք որպես պրոռուսական եւ հենվելով նաեւ Ռուսաստանի Դաշնության հրապարակային արած հայտարարության թե խնդրանքի վրա եւ այս հրապարակային ասվածը նաեւ միջազգային հանրությանն է հասանելի։ Հիմա ինձ հետաքրքիր է, երբ դուք որոշեցիք ընտրել Եվրոպական ինտեգրման հանձնաժողովը եւ առաջադրվել, ակնհայտորեն ձեր պրոռուսական համբավը չի սպասարկում Հայաստանի Հանրապետության լավագույն շահը այդ հանձնաժողովը վերցնելով եւ նախագահելով։ Հետեւաբար ում շահն եք դուք պատրաստվում սպասարկել, ստանձնելով Եվրոինտեգրման հանձնաժողովը։ Նախ կառաջարկեի խուսափել պիտակավորումներից, այդ ընդհանրական պիտակավորումներ, պրոռուսական համբավ եւ այլն, եթե մենք սկսենք խոսել ձեր համբավից, կարծում եմ լավ տեղ չի հասնելու, այնպես որ եթե նշում եք այսինչ համբավ, խնդրում եմ կոնկրետ նշել, եթե դա քաղաքացիական պայմանագրի կողմից ընկալվող է, այդպես ասեք, որպեսզի մենք քաղաքացիների մոտ ճիշտ ընկալումը լինի, որովհետև ճիշտ չեմ համարում ամբողջ հայ հասարակության անունից խոսել, որ դուք ընկալվում եք որպես այդպիսին։ Երկրորդ առհասարակ առաջարկում եմ, որ ժողովրդական լեզվով ասած, մատի եւ մատանու արանքը առհասարակ պետք չի մտնել։ Պետք չի արտաքին քաղաքականությունը ձևավորել հակադրությունների վրա։ Հենց սա է այն գյունակարային տարբերությունը, հակադրել մի կողմը մյուսին, հակադրել մի ուղությունը մի ուղությանը։ Առաջարկում ենք ընդհակառակը փորձել լինել այնպիսին, որպեսզի հակադրությունները դրսից չբերենք Հայաստան։ Հայաստանը այդ պոտենցիալը չունի, որպեսզի այդ հակադրությունները տարբեր գերտերությունների կողմից բերենք այս մի փուճուր երկրում մեղքեն է ժողովուրդ, իսկական տուժողը Հայաստանի քաղաքացին է, մենք ենք, ես եմ, դուք եք եւ այն պարզ գյուղացիներն են, ովքեր որ տուժելու են, վստահաբար տուժելու են այս հակադրություններից եւ մենք առաջարկում ենք ինչքան փորձենք այս հակադրությունները մեզանից հեռու տանել, շատ ավելի ձեռնտու է լինելու Հայաստանի Հանրապետությանը եւ հայ քաղաքացու շահերին։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Նախ ձեր համբավը կնքել է Ռուսաստանի Դաշնության նախագահը իր հարցադրումով, այդ մեկ։ Երկրորդ, խնդրում եմ ճշգրտող հարց, ով էր մատանին եւ ով մատը, դուք նկատի ունեք ձեր ուժը եւ Ռուսաստանի Դաշնության նախագահին, եւ երրորդ,
խնդրում եմ հստակ արձագանքել Տիկին Հակոբյանի հարցին, հանրակրվեին արդյոք լինելու պարագայում դուք կողմ եք լինելու թե դեմ, հստակ առանց այլևայլի եւ ձեր ելույթներին հղում անելու, ձեր ելույթը լսել եմ, այնտեղ չկար դիրքորոշում, արդյոք դուք հանրակրվեի պարագայում կողմ եք լինելու թե դեմ, եւ չորրորդ ամենակարևորը խնդրում եմ այսուհետ գյուղատնտեսական մթերք արտադրողներին չանվանել գյուղացի, որովհետև քաղաքացիներ նույնպես կարող են արտադրել գյուղատնտեսական մթերքներ։ Շնորհակալություն։ Գալով մատի եւ մատանին ով է ինչ է, մատը եւ մատանին դա տարբեր աշխարհակաղակական կենտրոններն են, տարբեր աշխարհակաղակական կենտրոնների շահերն են, որտեղ որ մենք առաջարկում ենք առհասարակ չմտնել հակադրությունների մեջ, այնտեղ որտեղ որ առհասարակ պետք չի մենք որևէ Հայաստանի շահերին հակասող հայտարարություններ եւ դիրքավորում ունենալ։ Ինչ վերաբերում է կողմ ենք թե դեմ ենք հանրակրվեին։ Սիրելի ժողովուրդ, այս 8 տարիների ընթացքում անընդհատ ձեզ հետ խոսում էին կեղծ օրակարգերի մասին, եւ հետեւ այս սրանց լցնելով մեր առօրյա կյանքը իրական խնդիրները երկրորդվել են։ Իրական խնդիրները, որ մենք այստեղ բարձրաձայնում ենք, դուք դրա մասին չեք խոսում եք եթեներով։ Ես կողմ եմ ռեալ պոլիտիկին, եթեներին կողմ չեմ, եւ այդ հարցը իրականում հենց ձեր դաշտում է, ձեր գործադիրի դաշտում է, երբ դուք ունենաք հստակ դիրքավորում, կարող եք այդ ժամանակ միայն անկեղծորեն գալ եւ նման հարցադրում անել, այնպես որ դուք հիմա անկեղծ չեք քաղաքացիների եւ անկեղծ չեք այս ամբիոնի նկատմամբ։ Տիկին Հովսեփյան, ձեր դաշտում էլ ուղղակի ժամանակին հետևելն է, ինչ նորից խնդրում եմ անել։ Արայիկ Հարությունյան։ Շնորհակալություն, հարգելի փոխխոսնակ։ Ճիշտն ասած, այս հարցը պատասխանի ժամանակ ամենաքիչն էի սպասում, որ էլի կոմբայն